Ցտեսություն, երբեմնի ազատ Արցախից մնացած դեկոր աշխարհ, որ ժամանակին հպարտորեն ողջունում էիր քո գիրկը եկող ամենքին, նույնիսկ անարժաններին։ Что-то случилось? Սիրելի դիտող, ամփոփում ենք մեր արցախյան օրագիրը, հրաժեշտ տալով Ստեփանակերտին եւ վերադառնալով Մայր Հայաստան։ Նորից անհաշիվ ռազմական հենակետեր կանցնենք ռուս խաղաղապահների, իրենք կհարցնեն մեր անձնագրերը, հետո բեռնախցիկը կնայեն, մեքենան կստուգեն, հայերեն կասեն՝ «Բարև ձեզ, ո՞նց եք»։ Այդքան իրենք սովորել են։ Հետո Շուշիին կնայենք, հիմա ձախ կողմում է, այնտեղից էլ անցնելով ադրբեջանական կողմում աչքերներս կփակենք, որ արդյունքները չգնան, բայց սրանից ոչ մի տեղ չես փախչի, սա իրականություն է։ Հիմա դուք տեսնում եք, էդ ուր կորավ մեր ազատ անկախ Արցախը, էս ուր ենք գնում, գալիս, ուր ենք հասնելու, ինչու ենք ասում մերը չի, այն կողմ ադրբեջանական ա, ինչու ենք դա ընդունում, դուք ձեզ հարց տվել եք։ Ես պատերազմի ժամանակ երբեք չէի պատկերացնի, որ ես արավիրքին կլինենք, և 8 ամիս չէի կարողանում գալ Արցախ, չէի կարողանում շատերի նման, և շատերին սրտում մահացած հազարավոր մեր տղաների, երիտասարդների, հայրերի, մայրերի արյունը իզուր չպտի անցներ։ Այսպիսի կոչված խաղաղությունը մեզ պետք չէր, սա խաղաղություն չի, սա պարտադրված քաղաքական խաղ էր, ինչպես միշտ։ Դեպի Շուշի ենք գնում, այս ճանապարհին թուրքերային վերևից նաև դրոշակները դրած, որ քարեր են շպրտում հայկական մեքենաների վրա։ Այս ճանապարհը իրենք էլ են օգտագործում։ Ես օրինակ ճանապարհին չտեսա, որ իրենց այս ռուս-թուրքական խաղը դեռևս 1724 թվականին է սկսել, երբ որ Սյունիքի իշխանավորները ցանկացան անկախանալ Պարսկաստանից և դիմեցին ռուս ցարին։ Ռուս ցարը խոստացավ, որ կօգնի, նույնիսկ մարդ ուղարկեց, այդ մարդն էլ եկավ, Սյունիքը տեսավ, գնաց ցարին դալաժիկ արեց, ասեց՝ հանքեր ունեն, հարուստ են, պատրաստված են, լավ զինվորներ են, բայց պատմությունը ցույց տվեց, որ Պետրոսն էլ մահացավ, ռուսական կողմին այլևս ձեռք չէր տալի ոչ Սյունիքը, ոչ Արցախը, ոչ էլ Կովկասը, և նրանք խաբեցին հայերին, չոքնեցին, խոստացան Օսմանյան Թուրքիային մեր տարածքները։ Հիմա նույնը, տեսեք, Շուշին է, ռուսական և ադրբեջանական դրոշները իրար կող կողքի, նույնը ամենուրեք հայկական դրոշ այլևս դուք չեք տեսնի Բերձորում, և ցուցանակներում էլ ռուսերեն գրված է Լաչինսկի Միռնի կարիդոր։ Անցած ռեպորտաժներում, որոնք 14-ն են, դուք կտեսնեք ինչ է կատարվում Արցախում հիմա։ Բայց հիմա այս ճանապարհի մասին խոսելիս հիշենք, որ դեռևս խորհրդային տարիներին իրենց ցանկությունն էլ եղել է հենց Զղիմը անջատել Մայր Հայաստանից և Գորիսի հատվածից Բերձորով անջատել, թեպետ 1924-28 թվականին դեռևս քարտեզներում Մայր Հայաստանն ու Արցախը միասին են եղել, և ոմն մեկի ասածը, թե տեղ գյուղից այն կողմ Ադրբեջան է եղել, պարզապես ապուշություն է, սա պատմական հող է, հայկական հող է։ Հիմա ինչ կլինի, դա մենք չենք կարող գուշակել, բայց 100 ամյակը մեկ նույն բանն է կատարվում, պարզապես հայերին միշտ քարկտիկի նման օգտագործում են։ Նկարել ենք արդեն, այս մեր նա
առաջինի փակված եկեղեցին են, կտեսնենք
բայց հստակ ջրի խնդիր ունեն ու իրանք հենց ջուրն են։ Իրանք հենց ջրի հարցը լուծեց։ Ամեն ձևի իրանք ամեն ինչքան վերցրեք Մադաղեսի ջրի գես բանը վերցրին։ Գեսը։ Որցում էին սարսան գեսը վերցրեն, չստացվեց, իրանք վերցրեցին ավելի լավ։ Ահա մենք Վերձորի եկեղեցու մոտը որոշեցինք կանգնել եւ ցտամ ինչ հարմարավետ սարքել էին նույնիսկ մնալու համար։ Հյուրատուն կար, հիմա փակ է, միշտ փակ է, չգիտեմ ոնց ենք, ինչ ենք անելու, բայց մի հատ կանգնեցինք, դա էլ հյուրատունն է։ Ճանապարհին ռուսները պոստերից մեկում ստիպեցին նա, ուրեմն ֆոտոները որ արել էի ջնջել, ասացին որ նույնիսկ կարզինայից ջնջեք, ասացի ջնջել եմ, հայերը անտառները ոչնչացնում են։ Հիմա տեսեք, որ թուրքերն են անում, հետնել մենք իրանց ձրի հոսանք ենք տալեն, այ իրանց մեքենաներից հա գնում, գալիս են, օգտագործում են։ Տեսեք եւ համոզվեք ինքներդ, երբ որ լրագրողական աշխատանքի ստանում եւ ասում են լկտի սուտ է, սուտ է, լսեցիք էլի, ինֆորմացիոն բլոկադա սարքեցիք, հանեցիք լրագրողներին, հայ լրագրողներին մեզ թշնամի, բերեցիք մտցրեցիք օտարներին, էս էիք ուզում, դե վայել եք հենա։ Ծանր սրտով ավարտում եմ եւ չգիտեմ ինչ ասեմ, ժողովուրդ, իսկապես չգիտեմ, այն երբեք չի պատկերացնի, որ այս փոքր մարդկային կյանքում ամեն ինչ կտեսնեմ, երկրաշարժ կտեսնեմ, կռիվներ, պատերազմներ կտեսնեմ, չգիտեմ, այսպես։ Այդքան ծախսարեցին, սարքեցին ու ամբողջը փակած, թալանված այդ հյուրատունը։ Շատ հետաքրքիր է, ինչու մի եկեղեցական կամ մեկ պահակ չկա, չգիտեմ, անվտանգության հետ կապված, այո, հասկանում եմ, բայց ինչ պիտի անեն, պիտի Տեր Հորը սպանեին կամ այդ որ վերահսկում են եւ այլն, զուգահեռ բռնած սաղ թալանել էին մեջը, այնտեղ հյուրատանն էլ, Վերձորի եկեղեցին։ Այ ինձ լավ անձրևա, Սպանդարյանի ջրամբարը, տեսեք, անձրև, անձրև եկ, եկ, դիզի քարի քեսեք, ուհ, այա, I'm going to go to the store.
եսպես էլ գիժ է հայ ազգը, մեր լեռների նման, մեր եղանակի նման, Արցախում արև էր, շոգ էր, Մայր Հայաստանն էլ հով անձրևով դիմավորեց։ Մենք հույսներս պետք է չկորցնենք, որտեղ պատմությունը կրկնվում է։ Մեկ ավելի վատ, մեկ ավելի գուցե լավ։ Իմաստուն լինենք։ Իսկ դուք, սիրելի դիտող, բաժանորդագրվեք Նարնե Կիրակոսյանի աշխարհը ալիքին, կիսվեք տեսանյութով, Մարինել է ձեզ խնդրում, իդեպ նա շատ լավ իրեն պահեց ամբողջ ճանապարհորդությունը։ Stay tuned.